B244, կոտորյակ 50, 549-ը։ Վաճառվում է երկհարկ նորակառույց առանձնատուն Դավիթաշեն 4-րդ թաղամասում։ Առանձնատան հողի ընդհանուր մակերեսը 550 քառակուսի մետր է։ Շինության յուրաքանչյուր հարկի մակերեսը 90 քառակուսի մետր։ Առաջին հարկում կա նախասրահ 14 քառակուսի մետր, հյուրասենյակ 36 քառակուսի մետր, տասնվեց քառակուսի մետր մակերեսով խոհանոց, սանհանգույց։ Երկրորդ հարկում կա նախասրահ 21 քառակուսի մետր, երկու 14 քառակուսի մետր մակերեսով և 1 15 քառակուսի մետր մակերեսով 3 ննջարան, սանհանգույց։ Նկուղային հարկը 70 քառակուսի մետր է։ Կապիտալ նորոգված է։ Ներսի դռները և մանրահատակը կաղնու փայտից են։ Ննջարանները լամինատ է։ Պատուհանները եվրոպական արտադրության։ Նախասրահը, հյուրասենյակը, խոհանոցը և սանհանգույցները սալիկապատված են եվրոպական արտադրության սալիկներով։ Ապահովված է մշտական ջրով, բնական գազով։ Տեղադրված է ջեռուցման անհատական համակարգ։ Օթորակիչ։ Եռաֆաս հոսանք։ Առանձնատունն ունի բարեկարգ այգի, ամառային խոհանոց, բուխարի, պարսպապատ է, գինը 86 250 000 դրամ։